Բարև ձեզ, սիրելի աշակերտներ, ես Արման Սարգսյանն եմ, այսօրվա ձեր ուսուցիչը, այսօր ձեզ բացատրելու եմ 10-րդ դասարանի դասընթացից, երկարաչափությունից, ուրեմն բուրգ թեման։ Երեխաներ, ուրեմն ենթադրենք ունենք A1, A2, A1 բազմանկյունը, ուրեմն A1, A2, A3 եւ այլն AN բազմանկյունը։ Եվ դիցուկ մի S կետ ունենք, որը չի գտնվում այս բազմանկյան հարթության մեջ եւ այն միացրել ենք տված բազմանկյան գագաթներին։ Այդ դեպքում ստացվում է մի բազմանիստ, որի նիստերը իրենցից ներկայացնում են S A1 A2, S A1 S A2 A3 եւ այլն S AN A1 եռանկյունները, ինչպես նաեւ A1 A2 AN բազմանիստը։ Այս բազմանկյունները տվյալ բուրգ, որին անվանեցին բուրգ, բուրգի մակերևույթն են ներկայացնում։ Բազմանիստի մակերևույթը ընդհանուր դեպքում, իսկ այս բազմանիստին անվանում ենք բուրգ։ Այսպիսով ունենք A1, A2, AN բազմանկյունը, նրա հարթությունից դուրս գտնվող S կետը միացնելով գագաթներին ստացված երկրաչափական մարմնին անվանում ենք բուրգ։ S-ը անվանում են տվյալ բուրգի գագաթ։ S1, S2 եւ այլն SAN հատվածներին անվանում են բուրգի կողեր։ Իսկ A1, A2, A2, A3 եւ այլն AN A1-ը նույնպես հանդիսանում են բուրգի կողեր։ Ուղղակի S1, S2, S1-ը նաեւ ավելի հստակ անվանում են բուրգի կողմնային կողեր։ Բոլորն էլ իր համար կողեր են, այսինքն ինքը բուրգը ունի տվյալ դեպքում N անկյուն բուրգ է, ունի 2N հատ կողեր։ Ուրեմն եթե S կետի հեռավորությունն ենք դիտարկում A1, A2, AN բազմանկյան հարթությունից, հանվարվում է բուրգի բարձրություն։ Այսինքն դիցուկ S-ն է, որը ուղայաց է այդ հարթությանը։ Ուրեմն այս կողմնային նիստերը, այսինքն S1, A2, S2, A3 եւ այլն S1, AN-ը համարում են բուրգի կողմնային նիստեր։ Դրանց մակերեսների գումարը կոչվում է երանկյան կողմնային մակերևույթ։ Կդառնա ավելի ճիշտ երանկյան կողմնային մակերևույթը։ Իսկ լրի մակերևույթի մակերեսը ստանալու համար, որը S լեյով են գրում, ստացվում է նրա կողմնային մակերևույթի մակերեսին գումարած հիմքի մակերեսը, որպեսզի երկար չգրեն, գրում ենք S հիմք։ Ուրեմն բերեք տարանջատենք կանոնավոր բուրգերը եւ ընդհանրապես բուրգերը իրարից։ Ես ուրեմն ձեզ երեխաներ ուզում եմ սովորացնեմ, ամենակարևորը բուրգի բարձրության որոշելն է, թե ինչ պայմանների դեպքում բուրգի բարձրությունը որտեղ է ընկնելու։ Ուրեմն 4 հատ կարևոր բան ասեմ ձեզ, միջև կանոնավոր բուրգի սահմանում տալը։ Ուրեմն եթե ես օրինակ դիտարկում եմ երանկյուն բուրգի օրինակը, կան պայմաններ, որ ասում է, որ այստեղ նշենք էսը, մի կողմնային նիստը, ասենք SAB-ն, ուղայաց է հիմքի հարթությանը։ Այդ դեպքում պետք է իմանաք, որ եթե SAB-ն ուղայաց է ABC հարթությանը, այս SAB երանկյան բարձրությունը հենց դառնում է նաև բուրգի բարձրություն։ Որտեղ մենք գիտենք, եթե երկու հարթություններ ուղայաց են, ապա հատման գծին տարված ուղայացը հենց ուղայաց է նաև հարթությանը։ Մյուս կարևոր դեպքը, ես մի դեպք, մյուսը, եթե երկու կողմնային նիստերը, կից կողմնային նիստերը ուղղահայաց են հիմքի հարթությանը, ապա նրանց հատման գիծը հենց դառնում է տվյալ բուրգի բարձրությունը։ Ուրեմն եթե SAB-ն էլ է ուղղահայաց ABC հարթությանը, SAC-ն էլ է ուղղահայաց ABC հարթությանը, այդ դեպքում բուրգի բարձրությունը հանդիսանում հենց SA-ն։ Ինչի համար, որովհետև սա մի քանի ապացույցներ ունի, եթե մի պահ ենթադրենք, որ S-ն չի ուղայած այդ հարթությանը, այդ դեպքում ըստ առաջի դեպքի S-AB-ն ուղայած լինելով ABC հարթությանը, մենք տանելով
այդ երանկյան բարձրությունը, ապա այն ուղայաց կլներ հիմքի հարթությանը։ Իսկ այս ացեն նույնպես ուղայաց էր հիմքի հարթությանը, այդ դեպքում, եթե տանելով ացեին ուղահայաց, ացե ուղին, նա կդառնար էլի հիմքի հարթությանը ուղահայաց։ Սրանք միաժամանակ ասեցինք, որ էսա չեն, բայց դրանցից մեկն ու մեկը ենթադրենք էսան էր։ Ամեն դեպքում այստեղ ստացվում է, որ մի կետից հարթությանը կա երկու ուղայաց, որը հնարավոր չէ։ Հետևաբար, եթե տված է, որ S A B-ն եւ S A C-ն ուղայաց են հարթությանը, ուրեմն նրանց հատմանգիցը հենց ուղայաց է ABC հարթությանը։ Ուրեմն երկրորդը դա է։ Մյուսը, եթե մեզ հանդիպում է այնպիսի բուրգ, որ Էլի ասենք երանկյան դեպքի համար նայենք հերիք է, որի կողմնային կողերը իրար հավասար են։ S, A, B, C։ Ուրեմն S-ան, S-B-ն, S-C-ն իր կողմնային կողերն են։ Եթե կողմնային կողերը տեսանք, որ հավասար են, ապա եթե տանենք S H ուղայացը ABC հարթությանը, այդ դեպքում H-ը կհանդիսանա ABC երանկյանը արտագծած շրջանակցի կենտրոնը։ Դա հիմնավորենք եւ միշտ հիշենք։ Դիցուք S H-ը ուղայաց էր A, B, C հարթությանը, այսպես նշենք, եւ քանի որ S-ան, S-B-ն, S-C-ն հավասար են, միացնելով H-կետը A-ին, B-ին, C-ին, կստանանք 3 երանկյուններ, S-H-A-ն, S-H-B-ն եւ S-H-C-ն, որոնցից յուրաքանչյուրը զույգ-առ-զույգ հավասար են, որովհետեւ դրանք բոլորն էլ ուղանկյուն երանկյուններ են, S-H-ը նրանց մոտ ընդհանուր edge է հանդիսանում, ներտնաձիգերն էլ S-A-ն, S-B-ն, S-C-ն մեզ տված էր, որ հավասար են, հետևաբար H-կետը հավասարահեռ կդառնա A-ից, B-ից, C-ից, իսկ որ կետն էր, որ հավասարահեռ էր A-ից, B-ից, C-ից, դա ABC երանկյանը արտագծած շրջանակցի կենտրոնն է։ Մասնավորապես այս դեպքը իմ մոտ գծած է այն դեպքում, երբ որ ABC-ն սուրանկյուն երանկյուն է, որ եթե ձեզ ասենք լրացուցիչ պայման կտրվի, որ ենթադրենք մեր մոտ C անկյունը ուղիղ է եւ կողմնային կողերը հավասար են։ Ի վերջո ABC երանկյան արտագծածի կենտրոնը դառնում է AB-ի միջնակետը, ուղայացը կկանգնեցնենք այդ կետում, կմիացնենք գագաթներին եւ կդառնա մեր բուրգի բարձրությունը։ Սրանք արտագծած շրջանակցի շարավիրներն են։ Եվ ես երրորդ համարենք, եւ եթե տրված կլինի, որ կողմնային նիստեր էին կոչվում SAB, SBC-ն եւ SAC-ն։ Կողմնային նիստերն են հիմքի հարթության նկատմամբ, հիմքի նկատմամբ։ Ուրեմն բերեք տարբերենք իրոք այդ բառերը, եթե ասում է հիմքի նկատմամբ եւ մի անգամ էլ ասում է հիմքի հարթության նկատմամբ։ Եթե մեզ ասում է հիմքի նկատմամբ, այդ դեպքում բարձությունը անպայման ընկնելու է ներսում։ Դիցուք այս բուրգի բարձրությունն է, ըստ պայմանի կողմնային նիստերը հիմքի նկատմամբ թեքված են նույն անկյան տակ։ Ուրեմն ինչպես են ցույց տալիս SAB-ի եւ հիմքի հարթության կազմած անկյունը։ Դրա համար բարձրությունը պետք է ունենանք, որ կառուցենք։ Դիցուք ինչ որ միտեղ ընկել էր, այս O-ով այս անգամ նշանակեմ։ Ուրեմն O-ի ստանում ենք ուղայաց AB-ին, 3 ուղայացների թեորեմից SC1-ը նույնպես ուղայացել լինելու AB-ին։ Ուրեմն AB կողին առընթեր երկնիստ անկյունը եղավ SC1-ով։ Հիշենք, որ երկնիստ անկյունը ցույց տալու համար պետք էր հատման գծին մի հատ ուղայաց լիներ SAB-ին նիստի մեջ, մի հատ էլ CAB-ին նիստի մեջ, որից հետո նույն ձևով, եթե այս կետից տանենք ուղայաց BC կողմին, 3 ուղայացների թեորեմից նորից սա ուղայաց կլիներ, սա նշանակենք A1-ով, SA1-ով կդառնար BC կողմին առընթեր երկնիստ անկյունը, որոնք տված են մեզ իրար հավասար են։ Նույն ձևով AC-ին տանելուց հետո առաջացած այս երկնիստ անկյունները, որ հավասար են, ապա SO-A1, SO-C1 եւ SO-B1 երանկյունների հավասարությունից ըստ ընդհանուր edge-ի եւ ոչ առընթեր, բայց հայտանիշը այդպիսին է, նրա առընթերն էլ նույնպես հավասար կդառնա, այդ երանկյունների հավասարությունից ստացվում է O կետը հավասարահեռ է AB-ից, AC-ից եւ BC-ից, իսկ որ կետներ դա ներգծած շրջանակցի կենտրոնը։
Ուրեմն ես ասացի, որ եթե հանկարծ հիմքի հարթության նկատմամբ կասի, այդ դեպքում բացի ներգծածից կարող են այս օկետը հայտնվել, ուրեմն եթե վերենք օրինակ ABC եռանկյուն ունենք, մենակ ներգծածի կենտրոնը չէ հարթության մեջ, որ հավասարահեռ է կողմերը պարունակող ուղիներից։ Այսպես կոչված եռանկյանը առ ներգծած շրջանագից էլ կա, օրինակ AC կողմը շոշափող առ ներգծած շրջանագից ունենք, հետևյալն է, որը շոշափում է նրանցից մի կողմը եւ մյուս երկու կողմերի շարունակությունը։ Այդպիսի շրջանագծին անվանում ենք եռանկյանը առ ներգծած շրջանագից, նրա կենտրոնը իրոք կողմերը պարունակող ուղիներից հավասարահեռ է։ Հետևաբար, եթե հիմքի հարթության նկատմամբ է թեքված կողմնային նեստերը հավասար անկյան տակ, այդ դեպքում կարող է օկետը լինել կամ BC կողմին, կամ AB, կամ AC կողմին առներգծած շրջանակցերի կենտրոնները կարող է հանդիսանալ նույն օկետը։ Ընդ որում, այս իմանանք, որ առներգծածի կենտրոնը երկու արտաքին անկյունների կիսորդների, ինչպես նաև B ներքին անկյան կիսորդի հատման կետն է։ Այսպիսով ես 4 դեպք ասեցի, որից միշտ այդ 4-ից մեկն է լինելու, որով դուք միշտ բարձյունը իմանում եք, իսկ եթե բարձյունը իմացաք, արդեն ցանկացած անկյուն կարող եք ցույց տալ։ Օրինակ, այս բուրգի մեջ, եթե ես ուզում եմ ցույց տամ SC կողմի եւ հիմքի հարթության կազմած անկյունը, եթե բարձյունը կա, արդեն SC-ի պրոյեկցիան HC-ն էր, այդ դեպքում SCH-ը հանդիսանում է SC կողմի եւ հիմքի հարթության կազմած անկյունը։ Եթե կողմնային կողերը հավասար են, դա համարժեք է, որ հիմքի նկատմամբ այդ կողմնային կողերի կազմած անկյունները տային հավասար եւ հակառակը։ Համարժեք է նաեւ նրան, որ H-ը հանդիսանա ABC եռանկյանը արտագծած շրջանակցի կենտրոնը։ Այժմ մի երկու փաստեր ասենք կանոնավոր եռանկյունների համար, բյուրանկյուն բուրգերի համար եւ ընդհանրապես սահմանեն կանոնավոր բուրգերը, ինչ բան են կանոնավոր բուրգերը։ Եթե ուրեմն բուրգի հիմքը կանոնավոր բազմանկյուն է եւ բարձրության հիմքը հանդիսանում է տվյալ կանոնավոր բազմանկյան կենտրոնը, այդ դեպքում բուրգը անվանում են կանոնավոր։ Ուրեմն երկու փաստ ասեցինք։ Եթե հիմքը կանոնավոր է, այսինքն նրա բոլոր կողմերն ու անկյունները հավասար են, եւ բարձրությունը անպայման ընկնում է, ուրեմն բարձրության, ուրեմն այս գագաթը պրոյեկտվում է հիմքի կենտրոնին, այսինքն բարձրության հիմքը հանդիսանում է տվյալ բազմանկյան կենտրոնը, այդ դեպքում անվանում ենք բուրգը կանոնավոր։ Նրա հատկությունների մեջ մտնում է, որ այդպիսի բուրգերի դեպքում կողմնային կողերը հավասար են, որովհետև այս բոլոր S, A1, A2 եւ այլն միջև AN կողմնային նիստերը, որ մենք նայում ենք, SO A1, SO A2, SO եւ այլն AN եռանկյունները արդեն իրար հավասար են ըստ SO ընդհանուր edge-ի, եւ մենք ասել ենք, որ այս կենտրոնն է, սրանք հիմքին արտագծած շրջանակցի շարավիղներն են դառնում, եւ հետեւաբար այս եռանկյունների հավասարություններից դիտարկված SO A1, SO A2 եւ այլն SO AN եռանկյունների հավասարությունից ստացվում է, որ S-ը հավասարահեռ է հիմքի գագաթներից, այսինքն կողմնային կողերը հավասար են։ Պարզ է, երկնիստ անկյունները նույնպես հավասար են, այս եթե ցույց տամ A1 AN-ին առընթեր երկնիստ անկյունը, սա հանդիսանում է հիմքի ներգծած շրջանակցի շարավիղը, իսկ դա հաստատուն է բոլորի համար, հետևաբար այս ստացված եռանկյուններից, հավասար եռանկյուններից ստացվում է, որ հիմքի կողմերին առընթեր երկնիստ անկյունները նույնպես հավասար են։ Հիմա բերեք էլի դիտարկենք կանոնավոր եռանկյուն բուրգը, որը գծվում էր այսպես։ Այս դեպքում այս անկյունները SAO, SBO եւ SCO կողմնային կողերի եւ հիմքի հարթության կազմած անկյուններն են, եւ այս մյուս անկյունները փոքր r-ի հետ կազմված անկյունները,
օրինակ BC կողմին առընթեր ես նիստ տանկյուններ են։ Այս բոլորը ես ուզեցա ձեզ ցույց տամ ընդամենը, որպեսզի դու խնդիրներում կարողանաք ցույց տալ համապատասխան անկյունները, իսկ հաշվարկային մասը հեշտությամբ կստացվի։ Այսքանը, սիրելի աշակերտներ, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք մյուս անգամ։